Ցանկանում եմ տեղեկացնել, որ այն ինչ Գրիգորյանը գործով գնում է, դա ոչ թե դատավարություն, այլ տևական խոշտանգում երկրի բարձրագույն իշխանության աչքի առաջ, եւ եթե այս գործառույթներից հետո համապատասխան դիրքորոշում չի հայտնվելու, նշանակում է մարդկանց տվյալ դեպքում որոշ անձանց, այդ թվում դատարանին, անհրաժեշտ է ոչ թե կենդանի Մամվել Գրիգորյանը, այլ անհրաժեշտ է մահացած Մամվել Գրիգորյանը, երևի այն սկզբունքով, որ չկա մարդ, չկա խնդիր։ Բոլորդ եք հիշում, բազմիցս բարձրաձայնել ենք շուրջ արդեն տարի ու կես, որ անձի հիվանդությունների հետ կապված բացական դինամիկա է գնում, և չունդալով բավարար հիմքեր կալանքի տակ վերցրել, անձը գտնվել է կալանքի տակ։ Օրեր առաջ տեղեկացանք, որ առողջության կտրուկ սրացման հետ կապված տեղափոխվել է պարոն Գրիգորյանը վերակենդանացման բաժանում։ Մինչ այդ առաջ ընկնելով ասեմ, որ այժմ տարփողվում է դատախազության կողմից, թե իրենք ամեն ինչ արել են, որպեսզի անձը ստանա պատշաճ բժշկական օգնություն, այդպես չի եղել, պաշտոնապես հայտարարում եմ, որ նախորդ տարի այս օրերին Մամվել Գրիգորյանը գտնվում էր քաղաքացիական հիվանդանոցում, և պետական լիազոր մարմնի ներկայացիչները ամենավայրակ կոշտ ձևով կատետր կոշված սարքը պոկելով թևից Գրիգորյանին տեղափոխեցին քրեոկատարական հիմնարկ։ Դրանից հետո միայն նոր Գրիգորյանը տվեց համաձայնություն, որ իր գործը բարձրաձայնի միջազգային ատյաններում, մինչ այդ նա չէր տալիս իր համաձայնությունը, և պաշտպանների կողմից երբ բարձրաձայնվեց մարդ իրանքի եվրոպական դատարանը անապաղ միջոցառում կիրառեց, որպեսզի անձը նման հիվանդություններով անձը տեղափոխվի քաղաքացիական հիվանդանոց։ Դա եղել պատճառը, որ տևական ժամանակ Գրիգորյանը քաղաքացիական հիվանդանոցում բուժում է ստացել։ Ինչ ունեցանք մենք քաղաքացիական հիվանդանոցում բուժման ժամանակ։ Իմ պրակտիկայում շատ հազվադեպ է, երբ անձը ստացյունոր բուժում է ստանում 8 ամիս, 9 ամիս, 10 ամիս եւ այլն, եւ ավելին 10 ամիս գտնվելով քաղաքացիական հիվանդանոցում Գրիգորյանի մոտ արցանագրվեցին հիվանդությունների աճ։ Ընդ որում, անձը գտնվել է լավագույն բժշկական կենտրոններից մեկում հանրապետության, և հանրապետության տարբեր բժշկական կենտրոններից բազմիցս բժիշկները եկել են և հետազոտել են։ Եվ նման պայմաններում նաև բարձրաձայնվեց այն հանգամանքը, որ խափանում կալանքը անհամատեղելի է նման հիվանդությունների հետ կապված, սակայն անտեսվեց։ Ինչևից է, այս պայեդրությամբ Գրիգորյանը, տեղեկացնում եմ, գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, վիճակը արդեն բառը, որ գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, հասկանալի է, որ վիճակը ծանր է, տարապում է 30-ից ավել հիվանդություններով, տեղաշարժվելու բացարձակ անհարյունության ինքնուրույն չի կարողանում տեղաշարժվել, թթվասնային քաղց այնքան է, որ համարյա 24 ժամվա ռեժիմով օգտվում է այդ թթվասնից, և 3 դատական պրոցեսի ընթացքում մեր կողմից միջնորդվեց, որպեսզի բուժվի այն հիվանդանոցում, որտեղ վերջինիս բուժել են, և պատկերացրեք դատախազության կողմից իմ կարծիքով վերացական դատողության հիմքով առարկվեց, և բնականաբար, եթե դատախազություն առարկում է, ապա դատանը իմ սուբյեկտիվ կարծիքով մասնավորապես նա արդարադրություն չի իրականացնում, ընտրովի արդարադրություն իրականացնում, և մերժվեց։ Մեկ անգամ ևս ամփոփելով միտքս տեղեկացնեմ հետևյալը. Ինձ բռնեցի այն գիտակցության մեջ, որ դատարանին միգուցե անհրաժեշտ չի կենդանի Մամվել Գրիգորյանը, դատանին անհրաժեշտ է մահացած Մամվել Գրիգորյանը, որպեսզի այդ ցուցանիշները, որ պետք է ապահովեր, չկարողանան ապահովել։ Ավելին, չի բացառվում, որ առաջիկա օրերին դիմեն վարչապետին, որպեսզի վերջինիս անմիջական հանձնարարության ստեղծվի անկախ հանձնաժողով, որը գնահատական տա Գրիգորյանի գործով այն անօրինականությունները, որը որ մեր կարծիքով տեղի են ունեցել և ունենում լիազոր մարմինների կողմից։ Ավարտեց, եթե հարցեր կա, սիրով պատասխանեմ։ Կապ չեմ տեսնում հետևյալ պատճառաբանությամբ։ Այդ հարցը ևս մի քանի անգամ տրվել է մարտի 1-ի հետ կապված, տեղեկացնում եմ հանրությանը հետևյալը, որ և նախաքննության ընթացքում, և այժմ երբևիցե հարգելի լսարան ոչ մեկը լիազոր մարմինների կողմից չի հարցաքննել և չի առաջարկել, որպեսզի Գրիգորյանը ցուցմունք տա մարտի 1-ի հետ կապված։
Գրիգորյանը երբևիցե ինքը ցանկություն չի հայտնել, որպեսզի մարտի հետ, մարտի 1-ի հետ կապված բացատրություն տա։ Մենք հանրությունը գիտի այն, ինչ որ գիտի, եւ կարծում եմ հետագայում պատմությունը մարտի 1-ի հետ կապված իր ուժին գնահատականը կտա, թե յուրաքանչյուրը ինչ դերակատարություն ունեցավ բացական եւ դրական առումով։ Մարտի 1-ի հետ կապված զերարտի պատասխանը հետեւյալն է, որ կարծում եմ ոչ։ Այստեղ իմ սուբյեկտիվ կարծիքը նա է, որ հանրության մեջ կցվեց այն զազրելի արարքը, որ իբր կատարել էին պաշտպանյալը, եւ այդ ցուցանիշը ապավելու համար բնականաբար պետքա կողմը ամեն ինչ անի, դատան ամեն ինչ անի, որպեսզի ապավի այդ ցուցանիշը, իսկ արդար դատակրության ընթացքում իմ համոզմամբ ուղղակի փլուզվելու է այդ մեղադրանքը։ Համեցեք։ Հայաստանի Նայք փորձենք հասկանանք ինչ ունենք մենք։ Գրիգորյանը բուժվել է, ինչպես նշեցի, արտերկրում, եւ երբևիցե ինսուլինա կախված չի եղել։ Ավելին, ինչ է գնացել արտերկիր, այստեղի բիժները այն ժամանակ ասել են, որ պետքա դու ինսուլին ստանաս, իշքան կապրես, կապրես, խորհուրդ են տվել գնալ արտերկիր եւ արտերկրում բուժումը ստանալով համապատասխան, ընդհուպ նաեւ թոքի քաղցկեղի վիրատության ենթարկվելով, անձը 20 տարի եղել է բիժների հսկողության տակ։ Երբ ձերբակալեցին, կալանավորեցին, բնականաբար այդ հսկողությունը վերջացավ եւ Հայաստանյան այդ բժշկական մեթոդները բուժվեց եւ անձի հիվանդությունները ավելացան։ Անկամ անձի հիվանդությունները ավելացան քաղաքացիական հիվանդանոցում։ Եվ այստեղից հետեւությունը ընդամենը մեկն է՝ Հայաստանի պայմաններում ոչ միայն անձը չի կարողանում ինտենսիվ բուժում ստանալ, այլ հիվանդությունները գրանցում են վատարացում։ Նման պայմաններում ինչ ենք առաջարկում։ Մենք չգիտենք այս մարդը ավելի կծանրանա, մեղմ ասեմ, թե կկայունա, բայց ասում ենք, ավելի ինտենսիվ բուժման եղանակ կա այն հիվանդանոցը, որտեղ վերջինս բուժվելա։ Թույլ տվեք, մարդը գնա բուժվի, արժանապատիվ գա ներկանա արդարադատությանը, ոչ թույլ չեն տալի։ Մեկ տարի գոռում ենք, ասում ենք, խափանում կալանքը, արգելքը հանդիսանում, մարդը ինտենսիվ կարողանա բուժվի, թույլ տվեք, թույլ չեն տալիս, մինչև այն աշջան, երբ անձը գտնվեց վերակենդանացման բաժանքում, բխող բոլոր բացասական հետևանքներով։ Եվ այդ հարցության վրա կարծում եմ նաև պետությունը պոզիտիվ պարտավորություն ունի։ Չենք ասում պետություն քո հաշվին մեզ ուղարկի, անձին ուղարկի։ Ասում ենք հարազատների հաշվին թույլ տվեք, ձեր այն արածը, որ արեցիք այս 1.5 տարվա ընթացքում կալանքի ընթացքում, փորձենք հնարավորինս մաքսիմալ ձևով վերականգնենք, հետ բերենք այդ մարդուն, որ եթե Աստված չանի, վաղը մի սուր խնդիրներ ցակի, յուրաքանչյուր իրեն չբռնեն գիտակցության մեջ, որ կարող էր ինչ-որ բան անել, պետությունն է իր պարտականությունը դատան իր հարազատներին իր, որը ոչ չի կատարել։ Գիտեք, այն պատճառաբանությամբ, ինչ պատճառաբանությամբ պահում են կալանքի տակ, հիմքեր չկա։ Ավելին, շատ գեղեցիկ ձևով հողում են կատարում բժիշկների գրածներ, որ հիվանդության հետ կապված խնդիր չկա, առողջության հետ կապված խնդիր չկա, ինչպես նախկինում թույլ չեն տալիս, որպեսզի խափանում կալանքը փոխվեր։ Զուտ վերացական դատաղությունը, մեկ անգամ եւս ցանկանում եմ փաստեմ հարգել լսարան, Գրիգորյանի գործը գտնվում է մարդու իրավունքների եվրոպական դատանի տիրույթում, Եզակի գործ, որտեղ 3 անգամ միջանկյալ միջոցառումա իրականացվել, որից մեկը առաջներ լսելու պարտավորությունն ա վերցրել դատարանը, եւ տեղեկացնեմ ձեզ, գանգատը վերաբերում է խոշտանգման փաստին, ինչը մինչեւ այս պահ եւ հիմա շարունակվում է, եւ գանգատը վերաբերում է անօրինական կալանքին, որը այս պահին արդեն կալանքի տակ չէ։